Սիրելի ներկաներ, մինչ հարավաքի մեկնարկը առաջարկում եմ 1 գրոպել լրացամ հարգեն 44 օրյա պատերազմի մեր նահատակների հիշատակը։ Շնորհակալ եմ։ Սիրելի Ջեվան, Իվշատ սիրելի տավուշիներ, ողջույն։ Այսօր Տավուշը, ինչպես նախորդ մարզերում, մեծ ջերմ ու ղրկապած ընդունել է իր բազմաթիվ համայնքներում։ 3 Վանաձորյան հանրահավաքում։ Վարչապետը հայտարարեց Ոջբրնի Պողպատյա հեղափոխցան մեկնարկի մասի Եայսօր Տավուշի բոլոր համայնքներում մենք ստացանք այդ մեկնարկ կտալու մանդատն ու ազդակը Այս ճանապարհին Իջևանը մեզ հետ է Շնորհակալ եմ Այժմ ես խոսքս կuzում եմ փոխանցել մեր առաջին բանախոսին Իմքայլի խմբակցության ղեկավար Ղազախացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Տիկին Լիլիթ Մակունցին Ողջույն սիրելի Իջևան Ողջույն սիրելի Տավուշ։ Շուրջ 7 ամիս մեր քաղաքական թիմը Իմ քայլի խմբակցությունը իշխանությունը կառավարությունը շուրջ 7 ամիս լուրեն մնացել այն պարագայում, երբ աշխարի ամենատարբեր լուտանկները հնչել են մեր քաղաքական թիմի հասցեին։ Եվ այսօր вороշ շրջանակներ միջազգային կառույցների դիտորդական առաքելություն իրականացնող Կազմակերպությունների մոտ փորձում են զևավորել տպավորություն, թե քարոզարշավի ընթացքում մեր քաղաքական թիմը ապելության խոսքի տարածում, ապելության խոսքի գեներացնում։ Իսկ ի՞նչ է տեղի ունենում Իրաքանում։ Նախին նախագահներից մեկը խոսում է այն մասին, որ 44-օրյա պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանը պաշ, պետք է ինքնասպանություն գործեր։ Ոչ մի խոսք չի հնչում այն մասին, որ այս անձը ապելության խոսք է տարածում։ Երբ նրան հակադարձում են, երբ վարչապետը նրան հակադարձում է, որ այդ ինքը պետք է ինքնասպանություն գործեր։ Ինչ որ շրջանակներ ու արբանյակներ այդ շրջանակներին հարող, աղմուկ են բարձրացնում, թե վայ, տեսեք, Նիկոլ Փաշինյանը եւ այս իշխանությունը ապելության խոսք է տարածում։ Այդ նույն նախկին նախագահը Դիմելով վարչապետին ասում է Որթուտ փողանակի պատանների եւ գերեվարված անձանց հետ Ադրբեջանում։ Ինչու՞ նի պատասխան հնչում է, որ վարչապետը պատրաստ է, եթե ադրբեջանը համաձայնի։ Եվ այստեղ նույն շրջանակները եւ նույն արբան արբանյակները աղաղակում են. «Վայ տեսեք, գերիների հարցն են շահարկում»։ Մեկ այլ նախագահ Դուելի է հրավիրում Ասում է՝ ուզածը ձենքով հราวիրում եմ դուելի։ Ինչինի պատասխան հնչում է։ Դու ինքդ արի, քո ուզած ձենքով, որովհետև մեր ձենքը խոսքն է։ այդ խոսքով, Եվ այդ խոսքով, եւ այդ քահակական խոսքով են ոչնչացնելու քեզ։ Եվ այստեղ նորից հնչում է՝ վայ տեսեք, սпарնում են։ Եվ այս գործելավոճով, այս մարտիկ ապրել են եւ գործել են 3 տարի շարունակ, ինչը հատկապես ծրվել է վերջին 7 ամիսների ընթացքում, ու հատկապես հիմա քարոզարշավի ընթացքում, որով փորձում են ձևանալ ժողովրդավար, ձևանալ ժողովրդի մասին մտածող եւ մեզ անվանում են ապելություն քարոզող եւ ապելություն գեներացնող։ Ոչ այդ դուք եք այդտեղիցին։ Ձեզ հետ մի շփոթեք մեզ։ Բայց սա երկրորդական հարց է եւ թերեւս շատ անկարևոր։ Այն խնդիրներին այն հարցին թե ինչպես ենք մենք պատկերացնում Հայաստանի հանրապետության ապագան հունիսի 20-ից հետո։ Եվ ինչպես ենք մենք հաղթահարելու Հայաստանի հանրապետության անվտանգային մարտահրավերները, որոնք այսօր ծառացած են մեր առջև։ Եվ դրանի պատասխան մենք ասում ենք, որ մենք նպատակ ունենք առաջիկայում ձգտել, զեվավորել ժամանակակից պրոֆեսիոնալ բանակ։ Միևնույն ժամանակ ընդգծում ենք Այսոր, որ այսօր 21-րդ դարում հատկապես միայն բանակով չէ, որ ապահովվում է պետությունների եւ ժողովուրդների անվտանգությունը։ Եվ դա է պատճառը, որ մենք նշում ենք, որ պետք է գործազվեն դիվանագիտական բոլոր միջոցները եւ պետք է զարգացվի դիվանագիտական աշխատանքը։ Եվ մենք պետք է բոլոր գործընկերների, բոլոր բարեկամ երկրների հետ գտնենք այն հատվող կետերը շահերի առումով փոխշը հավետ անկետերը, որոնք կզարգացնենք եւ կկառուցենք հարաբերությունները։ Մենք ասում ենք, որ այսօր Հայաստանի հանրապետության անվտանգության համար անհրաժեշտ է զարգացնել թե տնտեսությունը, թե գիտությունը, թե նորագույն նորագույն տեխնոլոգիաները, որովհետեւ այո, դրանք ոչ միայն անհրաժեշտ են մեր տնտեսության համար, գիտության զարգացման համար, այլ այլև այո, նաև անվտանգային տեսանկյունից կարևոր են։ Հայաստանի հանրապետությունն իր աշխարհագրական դիրքով գտնվում է քաղաքակրթությունների շա խաչմերուկում հյուսիսից հարավ, արևելքից արևմուտք։ Եվ մենք պետք է այս առավելությունը նաև դիվանագիտական խողովակներով օգտագործենք Իշահ Հայաստանի հանրապետության Իշահ մեր ժողովրդի։ Եվ պետք է անենք առավելագույնը դանելու համար, որտեղ ça ոչ միայն տնտեսական առումով է կարևոր, Հայաստանի հանրապետությունը այլև անվտանգային։ Եվ այո, Հայաստանի հանրապետությունը պետք է դառնাক գրավիչ ներդրումների համար՝ դարձյալ ոչ միայն տնտեսական տեսանկյունից, այլ նաև հատկապես մարզերում այդ թվում անվտանգային տեսանկյունից։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սիրելի տայուշիներ, շնորհակալով տիկին Մակունցին Ես պիտի խոսեմ ուր ընդիմախոսների կեսվածքի ու անելիքների մասին, նրանց ոչի մասին։ Այսօր առավոտ արտնացա ու իմացա, որ դոլարային միլիոնատեր եմ։ Ես։ Այո, չեք սխալում, իմ մասինอ่ะ խոսքը ելել։ Ո՞նչ է པարզվում։ Պարզվում է հետեւյալը. քանի որ այսօրերի ընթացքում որ համայնք մտնում ենք մեր араած աշխատանքի մասին ենք խոսում որ մարզ մտնում են միլիարդա միլիարդավոր դրամների մասին մեր կատարած աշխատանքի մասին են խոսում։ Հիմա հասկացել են, որ դե լավ չի։ Վատագնում process-ը։ Այս մարտիկ արձագանքում են, որ այո, այո աշխատանք է արել եք, այո շնորհակալ ենք։ Նշում են ապագայում կատարվելիք աշխատանքների մասին։ Երեք գցել բրներ որոշել են, որ պիտի արատավորեն ինքն բարի անոնն ու պատիվը։ Ուրեմն Ձրպարտության համար ես այսօր դիմելու եմ դատախազություն։ Նաև արդեն դիմել եմ դատարան նույն հիմքով իմ բարի անունը պատիվն ու համբավը վերականգնելու համար։ Բայց ես պիտի անդրադառնամ մահրամասն այսօրվա հարաբերակված հոդվածներին ու դրա հիմքերին իրական հիմքերին իհարկե։ Հարցը հետեւյալն է. 3 տարիների ընթացքում շինարարության ոլորտում եւ ընդհանրապես պետական կառավարման համակարգում բազմաթիվ բացեր կան։ Այսինքն՝ անունը կա, ամանումը չկա։ Սա իրողություն է։ Եվ մենք, որտիսի կարողանանք աշխատել, բնականաբար պիտի կատարենք փոփոխություններ։ Իրենց Հայաստանում, որը մի մասի համար հին Հայաստանը չիքանի որ իրանք նախքինների նախինն են կար հետեւյալ իրականությունը ëntորում մի միանցից ժառանգել են տեխնիկական հսկողությունը դա գիտեք որն է երբ շինարարությունը կատարվում է կա մարմին որը ստուգում է այդ շինարարության vorakը մեր երկրում այդ շինարարության vorakը ստուգողին վճարում են լումաներ կոպեկներ ու կար vatavanduit Շինարարը եւ տեխսկողը իրար այդ պայմանավորվում էին ամեն ինչ լավ էր լինում, բայց իրականում այդ շինարարության արդյունքների, vat արդյունքների մասին մենք ամիսներ հետո տեսնում ու իմանում էինք։ Մենք հիմա ի՞նչ են կարել, մարդիկ, ան, ենք կարել։ Որտե՞ղ էս մարտիկ պատասխանատվություն ունենան։ Բարձրացրել են տեխսկողության արժեքը, այսինքն այդ ծառայության գինը բարձրացրել են։ Իմա իրանց ուղերի մեջ չի տեղավորվում, որ կարելիա ծառայության համար բարձր վճարել ու տե փայ չմտնեն։ Չէ, մարդը դիմացինին չափումա սեփական արշինով։ Ուրեմն հարգելի թալանչիներ։ Հա դուք, նախկինները դել, նախկիներիդ նախկիներն էլ, մեղավորը մենք ենք, որ ամեն մեկից ձեր առունը չենք տվել, որ ամեն մեկից ձեր տեղը ցույց չենք տվել։ Ուիմայեր։ ហ៊ុនիսի 20-ի։ Հայաստանի քաղաքացին, մեզ կոչտի Պողպատիա մանդատով ամեն մեկի տեղը հերթով ցույց ենք տալու։ Ու քանի որ ես լավ հասկանում եմ, հեղինակը ո՞վ է, պատվիրատուն ո՞վ է, այդ պատվիրատուին ասում եմ։ Ուրեմն որ ասում է իր, որ իմ հետ գործեք բրնել, Չեք Մարսել, ուրեմն դու չես Մարսելու, որ իմ հետ գործ ես բռնել։ Քթարից տեմ բերելու։ Շնորհակալ եմ։ Այժմ խոսք կհոզում եմ հանձնել իմ գործընկեր, իմ քայլի խմբակցության աջակցության պատգամավոր, քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամ, պարոն Հայկ Գոնջորյանին։ Ողջույն, Սիրելի Իջևան, ողջույն, Սիրելի តավուշիներ։ Սրանի ժողովուրդ։ Երեք վարչապետը Վանաձորում հայտարարեց Պողպատիա հեղափոխության ողնարկի մասին։ Բայց յուրաքանչյուր հեղափոխության եւ այդ թվում Պողպատիա հեղափոխության հիմքում պիտի լինի ձեր Պողպատիա կամքը։ Դա մի բան է, որը տարիներ, տասնամյակներ շարունակ Հայաստանում կոտրվել եւ votesն արվել է առաջին հերթին այն մարտիկ ովքեր որ շարունակաբար հայաստանում ընտրակերտի ինքնակատարելագործող մեխանիզմ են ստեղծել եւ գողացել ձեր իշխանությունը դրանից առաջ նրանք գողացել են ձեր կամքը կոտրել են ձեր կամքը եւ հունիսի 20-ին դուք նախ եւ առաջ պիտի ցույց տաք ձեր կամքի պողպատյա ամրությունը սիրելի ժողովուրդ Յուրախանչու ուրիշ խանության գործնեայության արդյունքում նրա կատարած աշխատանքներին նայելիս կարելի է հասկանալ, թե այս իշխանությունը արդյոք մտածում է պետության մասին, տասնամյակների, հնգամ միակների, տարիների թե ամիսների չափույթով։ Մեն շատ հաճախ ենք խոսում այն մասին, որ եւ ժողովուրդն է խոսում մեր քաղուցած ճանապարհների մասին մանկապարտեզների եւ դպրոցների մասին։ Բայց ճանապարը բացի իր իրավական նշանակությունից շատ լավ ցույց է տալիս, թե այդ իշխանությունը ռազմավարական ինչպիսի հերավորությամբ է մտածում սեփական պետության մասին։ Այն իշխանությունը, որը ճանապար է կառուցում, պետության մասին մտածում է տասնամյակներ առաջ։ Այն իշխանությունը, որը մանկապարտեզ ու դպրոց է կառուցում, Պետության մասին մտածում է տասնամյակներ առաջ, որը նշանակում է, որ այդ իշխանությունը, այդ պետության հետ կապում է իր ապագան, այն և այդ պետության ու ժողովրդի ապագան տեսնում է նույն տեղում։ Բայց տեսեք, թե ինչ են արել նախկին իշխանությունները։ Ճանապարհներ, որոնք մենք այսօր կառուցում ենք, եղել են պարզապես կարկատաններ։ Մաղ կապարտեզներ, որոնք մենք այսօր կառուցում ենք, ինքնաբան շնորվել են եւ ծառայել որպես բիզնես պրոյեկտներ իրենց համար։ Դպրոցներ, որոնք մենք այսօր կառուցում ենք, նրանք դարձրել են այդ ընտրակեղծարության մեխանիզմի հերթական օղակը։ Եվ ահա այդպես, այդ ճանապարհների կառկտանների պես նրանք կարգատել են merpetության եւ ժողովրդի ճակատագիրը։ Եվ այդ կառկտանների ամենա մեծ դրոշը կրել է հայոց բանակը եւ այդ բանակի կարկատանների ամենադաժան հետևանքները մենք տեսանք պատերազմի արդյունքում եւ այսօր այդ կարկատանների իշխանությունները փորձում են հետ վերադառնալ որ շարունակեն կարկատել մեր ժողովրդի ապագան բայց մենք ասում ենք որ մենք ցույլ չենք տալու անցյալի վերադարձը եւ ցույլ չենք տալու անցյալի վրեժը ապագայից սիրելի ժողովուրդ Այս կարոզարշավի ընթացքում տարբեր տեղական նախկին տեղական իշխաններ, թաղային, باشի бозуկներ փորձում են մարդկանց մոտ տարածել ինչ-որ վախեր, կասկածներ եւ այլն։ Ես ձեզ այս ամբյունից խնդրում եւ կոչ եմ անում։ Բոլորին անխտիր, բոլորին ուղարկեք ամենահերըավոր։ Ամենահերրավոր անկյունը, ուղարկեք գրողի ծոցը որտեղից նրանք ոչ մի վերադարձ չեն ունենալու։ Եվ դա անելու ամենալավ միջոցը լինելու է հունիսի 20-ին։ Սիրելի ժողովուրդ։ Մենք այս օրերին շատ ենք խոսում մեր ճամանների անվտանգության մասին։ Եվ իսկապես դա մեր ամենակարևոր հարցն է։ Բայց մեր ճամանների արտաքին անվտանգությունը Եվ ընդհանրապես ամեն բան սկսվում է մեզանից։ Ամեն բան սկսվում է մեր այն ներքին սահմաններից, որոնք որ մենք կառուցում ենք մեր գիտակցության մեջ եւ մեր գործունեության մեջ։ Երբ ունիսի 20-ին դու գնաք ընտրատեղամաս եւ մտնեք քվիախցիկ, պատկերավոր ասած դու կանկնելու եք մի մի այսպիսի քաղաքացիական խրամատի մեջ։ Եվ այդ խրամատից այն կո Ձեզ նայելու է հակառակորդը։ Եվ ամեն պահի պատրաստ է լինելու ձեր եւ ձեր ապագայի վրա կրակ բացել։ Եվ այդ հակառակորդը ձեր վրա այդ Խաղաղացիական храմատից այն կողմ նայելու է կաշառակերության եւ ամենաթողության աչքերով անցյալի։ Նայելու է զորբայության եւ քրիմինալի աչքերով անցյալի։ Նայելու է Արտագախտի եւ անարթարության աչքերով አንցյալի նայելու է հոկտեմբերի 27-ի աչքերով, նայելու է մարտի 1-ի աչքերով։ Եվ դուք ձեր այդ խրամատուն կանգնած այդ օրը պիտի գծեք այն ցահմանը, որից այն կողմ դուք պիտի թողեք այդ አንցյալը, որը տասնամյակներ շարունակ կեղեքել է ձեզ։ Եվ այդ ցահմանը, որը դուք գծելու ու կառուցելու եք այդ խվյախցիկում, դա աշխարհագրական ցահման չէ։ Այս ճամանն ասնելու է Բերտավանով եւ Իջևանով, գնալու է Ալավերդի, ասնելու է Կապանով ու Տաթևով։ Այս ճամանը Գյումրու արվարձաններից գալու ու հասնելու է Երևանի կենտրոն։ Մտնելու է Կասկադի սրճարանների սեղանների վրայով ու գնա Սարյան փողոցի գինետներում նստած մարդկանց ոդքերին դիպչելով անցնի։ Եվ այդ ճամանը լինելու է Անցիալի ճամանը։ Անտիալի քաղաքի ժողովն ամենաթողության եւ հանցavorության հոկտեմբերի 27-ի եւ մարտի 1-ի ժողովն է լինելու։ Եվ երբ որ դուք ձեր քවියարկությամբ ձեր այդ քաղաքացիական խրամատուն կկայացնեք ձեր որոշումը, ձեր ամեն մեկի քවියարկությունը լինելու է մի հատ աղյուս, որը որ դուք շարելու եք այն սահմանը, որից այն կոմ թողնելու եք։ Անցյալի այդ ամենաթողությունն ու հանցավորությունը, որը կեղեքել է ձեզ եւ մեզ եւ մեր պետությունն ու ժողովրդին, որը դարձել է 44-ը, 44-օրյա պա պաթերազմի պարտության գլխավոր պատճառը։ Եվ ահա դուք, ես ձեզ խնդրում եմ, հունիսի 20-ին կագնած ձեր այդ քաղաքացիական խրամատուն վստահաբար վերցրեք ձեր քවිය թերթիկը, հামার երեք քවිය թերթիկը։ Դրեք ծրարի մեջ։ Ձեր բաժին աղիուսը դրեք այդ սામանում եւ բաժանեք անցյալը ձեզ մեզ քաղաքացի անցյալը ապագայից եւ ցույց տվեք որ ժողովրդի իշխանությունը հայաստանում անկասելի է ցույց տվեք որ քաղաքացու իշխանությունն ու կամքը անբեկանելի կամ կամ է եւ ձեր քվիարկության ազդարարեք որ հայաստանի հանրապետությունում ապագա կա ապագա կա Ապագա կ։ Շնորհակալ եմ։ Չես օրդ, մենք մի վարժություն պիտի անենք։ Ուրեմն, երբ հարցակից ասում են ապագա կ, պիտի ձեր կողմից պատասխանը լինի կա ապագա։ Հիմա փորձենք, ես ասում եմ ապագա կ, դուք պատասխանում եք։ Լավ։ Ունիսի 20-ից հետո Հայաստանում ապագակը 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 Շնորհակալ եմ Սիրելիներս երկու օր առաջ ես անդրադարձա մի կարևոր հանգամանքի երբ նոեմբերի 9-ին ստորագրվում էր հայտնի հայտարարությունը եւ Հայաստանի Հանրապետության Ոջային կառույցների անznակազմի գրեթե մեծ մասը պաշտպանում էին մեր հայրենիքի սահմանները նույն ժամանակ Երևանի կենտրոնում տեղاورված իրենց գրասենյակներում, կողքի շենքերում, դա Երևանի կենտրոնում իրանք շատ ունեն շենքեր։ Սպասում էին այդ պահին, որբիսի հարցակվեն կառավարության շենքի վրա ազգային ժողովի ցենքի վրա ու փորձեն Հայաստանում բռնազավթել իշխանությունը դրանք այսօր հիմնական ընդիմախոսներն են մեջ ու հիմնականում դրանք են փորձում հունիսի 25-ին կրկին բռնազավթել իշխանությունը ուրեմն քտրանկս ու հորդորը ոչ մի քվե Հայաստանի Հայապետության ասամանադրական կարգի նկատմամբ ոտնձգություն իրականացողների ոչ մի քվե դուք բոլորին գիտեք դրանց ղեկավարում են ինչ որ խերոսներ անպատիվ-պատիվ ունեցողներ դրանց ոչ մի քվե այժմ հوسک փոխանցում եմ քաղաքացիական պայմանագիր գուսակցյան անդամ անվտանգության խորթի քարտուղար պարոն արմեն գրիգորյանի շնորհակալություն ողջույն իջևան ողջույն տավուշ ողջույն հայաստան ողջույն արցախ ողջույն սփյուր Սիրելի հայերենակիցներ, սիրելի ժողովուրդ, դուք գիտեք, որ նոեմբերի 9-ից կսած մեր քաղաքական թիմին ներկայացրել են աշխարի բոլոր մեгаդրանքները եւ անվտանգության առումով հարցականի տակ են փորձել դնել մեր գործողությունները։ Արտ-պետիկ քայլեր են փորձել անմարթիկ, որ որոնք իրենց Կառավարման շրջանում գրել են, թե որևից է բան չեն արել մեր անվտանգությունը բարձրացնելու համար։ Համեմատության համար նշեմ 1999 թվականից մինչև 2007 թվականի Կառավարող ուժը Հայաստանում ռազմական բյուջեն կազմել է 1 միլիարդ դոլարով։ Մեր կառավարման շրջանում 18-20 թվականին մեր ռազմական բյուջեն եղել է 2 միլիարդ դոլար։ 2 անգամ ավել, քան 10 տարվա շրջա 10 տարվա ընթացքում։ 2007-2009-17 թվականի քաղաքական ուժը Հայաստանում ռազմական բյուջեն ավելացրել է նիմարթ, որ ասում է որ անվտանգության հարցերով Հայաստանի հանրապետության գլխավոր մասնագետն է ըգել ռազմական բյուջեն ավելացրել է 50 միլիոն դոլարով։ Մեր իշխանության գալուց 7 ամիս հետո մենք ռազմական բյուջեն ավելացրել ենք 200 միլիոն դոլարով համեմատության համար։ 50 միլիոն դոլար եւ 200 միլիոն դոլար։ Անվտանգության մասնագետներ էինք, պատերազմով անցել էինք։ Դուք չգիտեիք, որ պատերազմի պատճառներն հիմնականում լինում ռազմական բյուջեը։ Հայտարում են, որ պատերազմի պատճառը հանդիսացել հայտարությունները մեր քաղաքական թիմի։ Հարց է առաջանում, Եթե դուք ստացել եք ապրիլյան ապատերազ, ապա 15-14 թվականին նշեք թե ինչ հայտարություն եք արել, որ դուք ապատերազ եք ստացել։ Այդ մարտի գիտեն, որ ապատերազ մի գլխավոր պատճառներից մեկը ռազմական բյուջեն է։ Բայց իրենց կառավարման շրջանում, երբ Ադրբեջանը նույն 2000, կներեք, 99-2007 թվականին Իր ռազմական բյուջեն ավելացնում էր 3 անգամ Հայաստանի ռազմական բյուջեի բյուջեն 3 անգամ դրանից քիչ էր։ Ասում են տնտեսական աճ են ունեցել, ասում են հաջողություններ են ունեցել։ Ինչու անվտանգության ուղղությամբ չի արտահայտվել այդ տնտեսական աճը։ Հիմա հայտարել են իրենց ունեցածվացքները, ընդրությունների պատճառով նաե կիենց հայտարարած գումարները եւ նաե կ 99 2017 թվականի ռազմական բյուջեն Աջը հայաստանի հանրապետության ռազմական բյուջեի համեմատելի չ է իրանց եկամուտների աջի հետ եւ այստեղ է հենց կարեվոր խնդիրը իրենք են հենց հանդիսացել գլխավոր պատճառը Երբ որ քայլեր համապատասխան չեն արել, ռազմական բյուջեն համապատասխանաբար չեն ավելացրել, մենք ստացել ենք այն, ինչ ստացել ենք եւ 16 թվականին եւ 20 թվականին։ Մի կարևոր բան էլ։ Մեզ մեղադրում էին, որ պատերազմի չորրորդ տորը զինված ուժերի գլխավոր штаби պետը իբրև չորրորդ տորը Ամտанգության խորթի նիստում ասել է որ պատերազմը պետք է դադարեցվի։ Ես ուզում եմ ասել որ պատերազմը սկսելու առաջին րոպեից մեզնից յուրական ճուրը գիտեր եւ ամեն ինչ անում էր որ պատերազմը կանգնեցնի։ Մենք անհրաժեշտություն չունենք նման բանը ասելու եւ զինված ուժերի գլխավոր штаبي պետի հիմնական խնդիրը դա չէ։ Բայց նույնիսկ այս դեպքում Զինված ուժերի գլխավոր штаബി պետը ստել է։ Մենք հրապարակել ենք այդ անվտանգության խորհրդի նիստի եւ արձանագրությունը եւ ձայնագրությունը։ Եվ ամբողջ հայ ժողովուրդն է տեսել, որ նման բան չի եղել։ Ավելին, դեր 2020 թվականի օգոստոսի 21-ին տեղի ունեցած անվտանգության խորհրդի նիստում Զինված ուժերի գլխավոր շտաբի պետը մեզ ասում էր, որ արևելյան օպերացիոն ուղղությունով ոչ մի քայլ հետ մենք ջախջախելու ենք ճշնամուն։ Դրանից 3-4 ամիս հետո պատերազմի արդյունքները արձանագրվելուց հետո նա հետ է կանգնել իր այդ խոսքերից։ Ե็บ նոեմբերի 17-ին մի հայտարություն է տարածել, որի մեծամասնությունը կեղծիք է, է եղել։ Սիրելի հայրենակիցներ, մեզ մեղադրել են շատ բաներում, բայց մենք հետ ենք եկել Ձեր հետ խոսելու, իրականությունը ներկայացնելու եւ հնարավորություն տալու դատելու։ Թե ովքեր ինչ կայլեր են արել, որเปզի պատերազմը կանխեն։ Ո՞նց է պատերազմը կանխելու համար մենք կարել ենք առավելագույնը և դիվանագիտական ուղղությամբ եւ ռազմական ուղությամբ նշել եմ ռազմական ուղությամբ 2 միլիարդ դոլար ենք ծախսել 99 2007 թվականի ռազմական բյուջեից երկու անգամ շատ եւ սա նշանակում է որ այդ ուղությամբ մեր ջանքերը ելել են մաքսիմում դիվանագիտության ուղությամբ ձևակերպել ենք որ Արցախյան քննքի արկղավորումը պետք է ընդունելի լինի Երևանում, Ստեփանակերտում եւ Բաքվում։ Եվ սա լավագույն բանաձևերից մեկն է դիվանագիտական ճանապարհով քննքը կարկավորելու։ Ես գիտեմ, որ բոլորի տան անհգստությունը անվտանգության քննիերն են։ Մեր քաղաքական թիմի յուրաքանչյուր անդամի համար եւս անվտանգության հարցերը առաջնային են հենց դա է պատճառը որ մենք պատերազմից հետո լայնացավալ բարեփոխումների գործընթաց ենք սկսել իհարկե դժվարին ծանր քաղաքական պայմաններում է այդ բարեփոխումները ընդնանում բայց մենք հաստատակամ ենք մենք համոզված ենք որ բանակի եւ անվտանգության ոլորտի բարեփոխումները մեր կատարվելիք աշխատանքները, ինչպես նաև սկսված աշխատանքները մեծ հնարավորություն են տալու բարձրացնելու Հայաստանի անվտանգության մակարդակը եւ մենք ձեզ հետ միասին կառուցելու ենք Հայաստանի ապագան եւ ինչպես հայդնի խոսն է ասում, իսկապես Հայաստանում կա ապագա։ Եվ մենք կառուցալու ենք այդ ապագան ձեզ հետ միասին։ Շնորհակալություն։ Սիրելի իջևան, 20-ից հետո Հայաստանում ապագա Ապագա։ Շնորհակալություն։ Այժմ ես ուզում եմ խոսքը հանձնել Գերագույն խորհրդի падգամավոր պարոն Լիգեն Խաչատրյանին։ Բարև ձեզ, ժողովուրդ ակամա ամեն անգամ երբ ես մտնում եմ իմ ցնդավայր բար բարբառն ամտքես գալի եթե որոշ բարեր օգտագործեմ ոչ գրական ներող կռնեք դա ինձ հարազատ բարեր են ուրեմն 2000 եւ իհարկե մենք սիրում ենք մենք մեր Հայաստանը մենք սիրում ենք մեր հանրապետության ամեն մի քաղաքացու հպարտանում ենք որ Հայաստանի հանրապետության քաղաքացի Դեկերի Բերումով ես հնարավորություն ունեցել չմտածեք դեկիլոխա գորուն հայտնել բարերար Ալեք Մանոկյանի հետ ճաշելու առիթ եմ ունեցել։ Ամերիկահայ հայտնել հարուսների 4 եղբարներ Հովնանյաների ընտանիքներում եմ եղել։ Բախտ եմ ունեցել զրուցելու եւ ժամանց անցկացնելու Ֆրանսիայում Բալանս խաղաքում Շարլ Ազնարվի հետ։ Եգիպտոսում չեմ եղել, բայց Եգիպտահայ մեծը հարուսների հետ եմ շփվել, Բերութում եմ եղել։ Ինչ եմ ասում Այդ բոլոր հայ մեծահարուսները իմ աչքի առաջ արմատները չորացող ցարեր էին ու դժբախտ։ ու նրանք ինքն է խոստովանում էին որ այդ օհանդերց նրան կօտարա փերում են։ Աստված մեզ հայ է ստեղծել եւ հայի համար ամեն ապահով տեղը Հայաստանն է։ Դա իա մարդկային ըույցն է։ Սա իա մեր հայրենիքը եւ ամեն մի հայի համար ավելի քաքսը իր տննդավայրը որը նորմալան։ Ես շատ եմ հպարտանում Մասիս սարով, շատ։ Բայց ինձ համար յոկչինա երանելի։ Ես հիանվում եմ Ծաղկაძյան ու կների մեր նախկին Աշոմյան նախարար Մարսպետը Շամշադինում ժամանակ եմ անցկացրել, բայց իմ սիրած եղը ցամաքձորն է։ Հա։ Իմ սիրած եղը Ոբոժնա։ Իմքի դա ստեղ շատ կուզեմ ջրվեժներ տեսնեմ, բայց մեր սարի չրչերը ամենահարազատն այս ամենը։ Հայաստանում շատ աղբյուրներ կան, բայց բլդանի նման աղբյուր ես չեմ պատկերացնում։ Չգնամ էլ ճմճմկուտը, կյորտան գյուլը, դրանք մեր կյանքն են, մեր արմատներն են, եւ այստեղ Արմեննա Ղոլարյան, որի հետ մենք փոքր տղաներով սարում Սիմոնի աղբյուրն էինք ամրապնդում, երեխաներ ենք հպարտ ենք որ աղբյուր ենք սարկում որ մարտիկ օկտվեն։ Մեր papերը, մեր տատերը մեզ դաստիրակել են որպես մարդ։ Ո՞ն դա եղել է իրանց հիմնական նպատակը։ Երբ որ տատը, բաբոս, pap-ին ճորում էր թե երեք են մեղկա երկու ամիսա գալի ջևանից Երևանից իջևան առավոտ ձեքիկ կովը դա ասես թե քշիվուրդը հայհայող մարտեր էլի գիտեք իջևանցին ոնց է հայը։ Ես էլ ասեցի, ողքերում եցի, ասեց, «Ասինքդ, քեզանից քիչ եմ սիրում, երկու ամիս եմ տենում։ Տանջում եմ, որ մարդ դառնա, ու ես հպարտանում եմ, որ papas-ից սիրում ա չարչարումը»։ Բայց իհարկե ամեն ինչը չարչարանքով ա ստեղծվում։ Ու հիմա երբ որ 2018 թվականին ես այն թյüşում խելոք կանգնել է այնտեղ, ու այդտեղից հարգարժան վարպետն ասում էր, «Ես որքանիջեվանցի եմ, այնքան ղափանցի եմ, որքանիջեվանցի եմ, ական սեվանցի եմ»։ Խոսկերը, վարճապետ, ես ու մեկ այդ խոսքերը հարգարժան վարչապետի ես այնտեղից լսում ու հպարտանում եի, որ իջևանցիอา խոսում։ Որտեւ այդու հանդերտ Նիկոլ Փաշինյանը մեզ համար իջևանցիอา։ Եվ մենք էլ մի քիչ արժանապատիվ ենք մեզ գտնում։ Մենք հպարտանում ենք ամեն մի լավ իջևանցով ու ոմաճում ամեն մի վատ իջևանցով։ Այլ գյուղ չկա որ շուն չլնի։ Ու հիմա ես ուզում եմ, քանի որ Պապիս հիշեցի, պատմեմ մի պատմություն ու դա կատակ է, բայց դրատակ իմաստն եմ էստեսնում։ Պապս իրաեշով էստեղից գնալու ջահերները որոշում եմ, վահամբիցն ղրղաց վահան ները, պատիվ տան։ Եվ ənքան էն գինովցուն, որ վերջում ասում են, վահամբիցի դես էլ է շիտ կենացը խմենք։ Վահամբիցի նեշի կենաց խմում է, և եսին Պապին լավ եմ հիշում, և այտենս դեպք չի եղել, որ ես Եևան գնամ ու չգնամ խոնարհվեմ իր աշիրի մի առաջ։ Ասմա տղեր ջան ես menak t'eg chem hasdi, p'eti instan ek tun eta galisen tun։ Սերոժ։ Միաթ՝ որ ժամը, միաթ կենաց ունեմ, ասեմ թող տղերքը եգ գնան։ Թե բիզա, չէ, չէ, չէ։ Սերոժյան ասմա, կյանքում չեմ իմանալ որի մեջ էս են շրջապատուն, ի մեջը ինքերները կենացնած։ Հիմա այտենց <դշկ> մի հատ Հիմա այտենց մի հատ Իջևանցի, էշի, ուղեկցությամբ եկա վերջերս Երևան։ ը Գրեցիք միկրոավտոբուսից տեսնեմ մի հատ աշեն քաշտալի, հետնել մի հատ իջևանցիա դուս գալի։ Ինչ եղավ, ինչ եղավ։ Այդ աշեն Երևանը տեսավ, Երևանցի քաշություն տեսավ։ Է, ինչո՞ւ հպարտանում։ Ե็บ դեպի երի ներումով շատ պատահական, ժորժ ջան։ Ահենց անկախնապես մարտ չեմ էլի, պատահական տեսնում եմ ազատամտից հաղորդում, ա որտեղ ազատամուտի նորմալիջևանցիները, միջևանի բնակիչներ վրընդում են գյուղից այդ աշի հետ եկած մարդուն արդեն ուրիշ շրջապատով։ Եվ բողոքում են, ասում են գնաստեղից։ Մի խառնակ խառնակցություն մի արա ազատամուտը, որ հազարումի գնաստեղից մի հատ լրագրողը սա այդ աշի համառությամ չգնում։ Ուրեմն հաղորդում եմ նայեմ էլի, ասեմ դա շփվելա, բնավորությունա ձեր գերել։ Եվ ուրեմն Ինչ ասում, ասումա վեց ամիսա դες նսեմացնում են ու դուք այսօր մեզտեղից հշում եք առիթապտի պատասխանեմ այդ Իջևանցի դաշնակին։ Ա հա դեմի սմարինքի Իջևանցիա։ Ես Իջևան ասելով նկատի ունեմ միայն Իջևան քաղաքը։ Իջևանը մնում է Իջևան իր ղերեսիկ շրջապատով։ Ուզեմ ասեմ, բա դու քեզ նսեմացած չէի իզգում, որ կուսակցական անկին ասես պրիվետ ռոբ։ Սպանեցի, աձար, անում, եվ արագս սրճարանում Երևանում ծեցելով սپانեցին չնսեմացար։ Բա չեի նսեմանում։ Երբ որ 7 հոգի մտան, գլխատեցին ազգային ժողովը հոկտեմբերի 2-ին, Հայաստանի կառավարությունը 7-ից 5-ը dashed-նակ էին, որտեվ դուք եք ասում, նախքին dashed-նակ չի լինում։ Չնսեմացվածիք դուք։ Նսեմացման զգացում ճունեցակ, եսում ենք դասերակել, որ մարդ تاسوանում ընդ որում գլխատում ազգին։ Բա դուք նսեմացված ես չեք զգում, որ ժամանակին դժդեհն ասելան, դժդեհն ասել, որ դաշնակցությունը այդքան կարողություն չունի ազգամիավորի, բայց ուժ ունի ազգը բարակտելու։ Չեք նսեմացվում այդ խոսքերից։ Էն որ Շիրվանզադեն ասել է դաշնակցությունը փորձանկա լինելու հայազգի գլխին։ Նսեմացված չեք զգում ձեզ։ Պետի զգաք։ Պիտի զգաք, որ այն ինչ որ աշնակցություն անում աշփյուրքում, ֆարկոպատի վիձ, լավವಾದ գործեր են անում, լավն է գիտեմ, vaťնել։ 30 տարի եկել եք Հայաստան, որ ի՞նչ անեք։ Որ մի հատ վարչապետի թեգնած ու ունենակ 136 տարվա կուսակցություն եք։ Մի հատ վարչապետի նորմալ թեգնած ու ունենակ, որ մրցակցի, ես ու եք մենք փորձանք լինելով, փորձանք դեմ տալին մի հատ։ Որտեւ Հանրապետության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը 2007 թվին Ներկություն ընտրեց հայ ժողովրդից, որ Հայաստան աբերել Ռոբերտ Քոչարյանին, որը դարձել է փորձագետ, ես Շարունակեմ, հետո Արհավիթ դարձավ մեր ժողովրդի գլխին, վկայ էս պատերազմը։ Ռոբերտ Քոչարյանն ու Սերգե Սարկիսյանը ես չեմ ուզում ինքնաստան լինեն, բայց քոքեն ու ներերկություն ընտրեն որ Հանրապետությունը այսօրը կցեցին ու ոնց որ ասում են, ցայն բազմած, ցայնաստու ժողովրդն ասեց, պատերազմը Նիկոլ Ջեբը կցեցին, ովքե՞ս։ Ինչի? Այդ որ գեղեցիկ խորհրդատուները ասում են Ռոբիկին գնա, ասա 3 հարց տամ։ Թուղթը վերցրեք, մատիտը վերցրեք։ Դուք էլ մարդ ենք, թուղթը գրիչով պատկերացնում եք մի բան գրելուց։ Ուրեմն, այն որ բաները, մեքենաները արտասահմանյան սկսեցին գալ, Մոսկվիչներ գալ, Իջևան չղկլպիտոյ է։ սեր, այդ մեքենաներ էլի չկլիտոնները սկսեցին մերսեդեսի բան դաշ դնել, յագուարի նշան դնել։ Մեկը չկլպիտնա։ Համի սրան ինչ խորուրդներ տալիս են, հենց սկսում է խոսել, այդ յունինգը վերանում է։ Որովհետև այդ մարդը, ես հստակ ասում եմ, կարեք ցանկով եմ ասում։ Ինքնն ասում 24 տարի ապրում եմ Երևանում։ Ես 8 տարի Երևանի կոմսոմոլի քաղաքմի քարտուղար եմ աշխատել, դա ոչ թե շեշտում եմ։ Ես 8 տարի եղել եմ ԽՍՀՄ դեպուտատ, Խաղկոմի բյուրոյի անդամության տեքնացու, մեր աչքի լույսն աղել Երևանի հատակագիծը, եկավ այլանդակեց Երևանը։ Փողի աղբյուր տեսավ Երևանում։ Հիմա այլ շին հրաապարակները այլանդակել է Երևանը 10 տարում իր առավարության։ Որևէտև նրանց համար ամեն ինչը փող է։ Խաղախաշինությունը դա շենքի շինարություն է տանաշ, այսինքն միջավայր քաղաքաշինական վերածրել են Երևանը։ Չեն իմանում, ի՞նչ բան է քաղաք։ Չեն, չեն իմանում, ի՞նչ բան է մարդ, հասարակություն, մի հատ սրբություն ունեն փող։ Սրանից այն կողմ ոչինչ չեն ճանաչում։ Ինչի՞։ Որովհետև լինելով հայ, ապրելով Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում ձևավորվել են արևելյան մշակույթով։ Եղել են նոմենկլատուրային աշխատող, ես եմ եղել դրա դեպի ձևը գիտեմ ամեն ինչի, տեսել եմ դրա լավն ու վատ կողմերը։ Ինչ պետք է անեիր Ադրբեջանում, որ Պարտկոմ դառնայի։ Ինչ պետք է աներ Սեր Սարգսյանը, որ Կևորքի օкнаքան դառնար։ Պետք է հարմարվեր իրենց։ Եվ այդ արևելյան մշակույթը, որ դրանք կրում են իրենց մեջ, պատճառը, որ մեն 24 տարի Երևանում ապրած կամ ճապրած, օտար ենք իրենց հামারում։ Ո՞րը չէ։ Հայ են, գիտենք, բայց հարազատ չեն որով եւ չեն իմանում մեր գինը չեն գնահատում որ իրանք իրենց անեսքեն դատապարտում ես չեմ չարախնդու ես զարմանում եմ այն մարդկանց վրա որ դեր նրանց հետևից գնում են բա չեք ափսոսուն ձեր երեխաների ապագան չեք ոմաճում ձեր հայելնելուց ես ի՞նչ եք ուզում մեր ժողովրդի վզին փաթատեք ուրախadir նայեք ինչ ինչա ինչ փոխվել հայաստանում ասմեն ի՞նչա փոխվել Եթե երբեք տեսել որ Հայաստանի ընդդիմության թշերից յուղ ཐապի։ Թշերից յուղ ա ཐապում որ ሜዳն են գալի։ Դրանց այդ խարոշչական պաստառները կներեք են ոչի յուղի պատմությունն ա հիշեցնում։ Դուք այդ երբեք տեսել որ Հայաստանում ընդդիմությունը այսքան ցինիկ ու լկտի լինի, իսկ իշխանությունը պայքարի որ ընդրակաշար չбаժանեն։ Իշխանությունը պայքարի որ կեղծիքներ չլնի։ Իշխանությունը պայքարի որ ժողովրդի քվեն լինի որոշիչ։ Իշխանությունը հըլու հնազանդ ASCII ինչ որոշեք անցել կլեմ, ոչ թե պետք էն ASCII կուզեմ 80-ը խփեմ, կուզեմ 60-ը, ոչ իուզեմ խփեմ։ Այսինքն փողը կտամ, ձեները կառնեմ եւ իրենց նմանել անդիմությունային դաստիրակել։ Անոնել դրել Data Hold-ներ, ես չեմ հաջախորդներ։ Հետևաբար Ես որպես Իջևանցի, որը հպարտանում է, որ Իջևանը վարչապետ է տվել։ Պարտ կսեմ համարում ասել, որ այո, դա փոքր հայ հայրենասիրության հասկացողություն, դա <th>սիբի հասկացողություն, առավել եւս որ դու ճիշտ ես։ Առավել եւս որ դու վստահ ես, որ ազգիդ համար ես անում։ 21 տարի ես դուրս եմ եկել քաղաքականությունից։ Եվ քաղաքացիական պայմանագրի կուսակցության հราวերը վերադառնալ քաղաքականություն անդգրկվել բազմամարական ցուցակում ներկայանալ խորհուրդարան ես ինձ համար պատիվ եմ համարել ընդունել եմ շնորհակալությամբ որովհետև ինչպես ասում էր Շեքսպիրը Համլետ ստեղծագործությունում հիշու՞մ եք ռուսերենն ասեմ շտոտա նի լադնա վդացկոմ կարոլեվստվի ինչ որ մի բան այն չի թակավորությունում շարունակությունը շատ քչերն են հիշում շարունակություն կա որովհետև կտրվել է ժամանակների կապը պատամոշտո պրիրվալաս սվյազ վրեմյոն սերժով ու ռոբերտով չի մեր անցյալը նրանց կերած ողկերով ու լափացով չի մեր անցյալը հարյուրավոր ու հազարավոր պատկերտ մարթիկ են ձևավորվել տարիքն առած միջած տարեքի 700 արտ էս բոլորը թիմի կան մենք իրավունք ունենք ժամանակների կապը կտրենք այդ տեղը մեր ապագան Նրանցով չի որոշվել մեր նվաճումները ես 30 տարվա շատ բան են քակ մեջ արեկներեք ասացի կոպիտ եմ ասելու բայց ձևավորվել են դրանով են ոսում ավ արդեն սովետական միությունում իրա բոլոր լավ կողմերով հանդես մի հատ ված բանկար ինչ է ստանում 80 ռուբլի բակողնակի եկամուտը դի ինչ կանա իմ վահան պապը որը անընդհատ ինձ կշտամբում էր որտեղ ինքը տենցե կոլխոզի սովխոզացի համ չդարավ Անդրադ էրեսովս էր տալի որ կոմսոմուլի աշխատող է, հետո պարտկում է էլեկտրայ։ Աս մի պապիկ, քի՞ չես ցիրում կոմունիստներին։ Քի՞ չես ցիրում, պապիկ։ Ես չէի, ես, տիրում, պապի, ես չէ, այս, համոզված էի։ Աս մեր Վիգենջյան կոմունիստին կյողուցըն օրինականացրին, ի՞նչ է, է ցիրեմ։ Եվ այդ մարտը, այդ պեսը մնաց ի սկզբունքներին հավատարիմ ու չընդունեց այդ համակարգը, որում ես աճում էի։ Չընդունեց։ Ուինս այդպես դասទី ակեց ու երբ որ նսուն, շուրեկապ, աշպանեցի, ու աշկեն, ասուն, ես 90 թվին շուրը կա պաշտանեցի Տերպետրովսյանին մերս կշտամբեց ողորմած աչքերն այդ ընդենցի ասում փոքր էսեմ 30 արած էի ասես papերի տարունը մեջը դերած ասի հա ուրեմն հիմա փոխվելա մենք ունեցել ենք ու սոցիչներ ու նորից ունենք պիտի հարգանքով վերաբերվենք բժիշկներ ունենք հարգանքով վերաբերվենք պետական ծառայողներ մենք մի բան չունենք որ ունենք եւ դա մեն ամենամեծ ազգային արժեքն է Դա այն ձեռներեց աշխարն է, որը պետությունից փող չի ստեղնում, ու աշխատանք է ստեղծում։ Սկսած մի հոգուց, որ դաշտ է մշակում, վերջացած այն հոգով, որ հազար աշխատող ունի։ Այս ձեռներեց աշխարը մեր ազգային հարստությունն է։ Էս իշխանության ամենադրական կողմն է, որ նա գնահատում է այդ, այդ աշխարի ազատությունը եւ ուզում է մծնի օրենքի դաշտ, որ նրանք талантի չլեն, որ նրանք գրփող չլեն, որ նրանք ստեղծեն այն արժեքը, որով մենք banam կստեղծենք։ Սուսց չին կպատվենք բժիշկին կպատվենք, պետական ճարրահոգին կպավենք։ Մենք չպիտի դες ճարչիների ու թալանչների պատճառով այդ աշխարհը մեរ աչքից կցենք։ Դա էլ իմ հարստությունը։ Ես շատ համոզված եմ ասում, հարգեք ամեն մի մարդու, ով বানա ստեղծում։ Վարշապետի զուր չի ասում, ստեղա մեր ռոբլեմը աշխատելա պետք ամեն մեկին։ Մարդ կա, որի վիճակի չի, բնության կողմից եւ պիտի օգնենք այդ մարդուն, բայց այն որ ուժը տեղնա, հնարավորս տեղնա։ Պետստեցի, դի ազատ, բայց այդքան ազատ է, երբ որ ազատություն ունի, երբ որ օրենքի առա բոլորը ավարտում եմ հետեւյալով։ Հիմնական իմ նպատակը քաղաքական թիմի արմատախի տանել կոռում համակարգված կոռուպցիան Հայաստանում, որովհետև ցանկացած ասկ ունի սերուցք։ Երբ որ պետությունում տիրում է կոռուպցիա համակարգված, ազգի սերուցքը մնում է հatakում։ Մեկը ծնվում է որպես լավ գիտնական, մեկը որպես լավ գեներալ, մեկը որպես լավ, չգիտեմ, ը ֆերմեր կարևոր չի երբոր կա համակարգված կոռուպցիա ազգի ծերուցը մնում է հաճակում իсь նրանք ովքեր բարձանում են վերև դրանք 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 հասարակությունը նրանց ընդունումა որպես տականկներ որովհետև սпасարկում են գողավազակների մեր նպատակն է այնպեսի մթնոլորտ ստեղծել որ մեր վերացնեն այդ ճարմարը որ ազգի ծերուցը վերև բարձրանա բանակ ունենան հզոր տնտեսությունն են գրցեց այդ բոլորը մարդնա ստեղծում։ Եվ ես Նիկոլ Փաշինյան Վարչապետի քաղաքական գիծը ամենքեր պաշտպանելու եմ, որովհետև նա մեր ազգով ապրում։ Նա այդ ազգի սերուցքն է ուզում տեսնի։ Ոչ թե գտնումա որ իշխանությունը պիտի իշխի։ Նա գտնումա որ իշխանությունը պիտի սпасարկի և մենք շատ լավ ձեզ սпасարկելու ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ <ATHAN> Սիրելի տաուշիներ, ի հեճուկս այսօրվա ասֆալտագետների ես մեր կատարած աշխատանքների մասին այն ու ամենայնիվ պիտի նշեմ։ Ուրեմն 2018-ից 20 թվականների ընթացքում Տաուշի մարզում իրականացրել են 159 կիլոմետր ճանապարհի ասֆալտապատում։ 159 կիլոմետր։ Հիմա թվարկելու եմ։ Իջևան նոեմբերյան։ Ներքին կարմիր աղբյուր Բերդ Չինարի Բերդ Նորաշեն Արճիս Նոեմբերյան համայնք Իջևան ակնախպյուր Սարիգյուղ Կիրանց Ոսկեպար Բաղանից Ջուջևան Նոեմբերյան Կող Բերթավան Ոսկեպար Բաղանից Ներքին կարմիր աղբյուր Նորաշեն Չորաթան Դիլիջանի վթարված կամուրջ Հաղարցին հովք Իջևան խաչթարակ Ոսկեպարի Իջևանի միջպետական ավտոճանապարհային հանգույց Հովք Իջևան Իջևան գետահովիտ Նորաշեն Մովսես Դիլիջան Կող Բերթավան Դիլիջանի օղակազև հատված Դիլիջան Վանաձոր Մոտեցում Մակարավանքի հուշարձանին Մեր քաբեր Իջևանի Մայիսի 28 փողոց։ Ի դեպ հավելեմ, որ Մայիսի 28 փողոցի շարունակության մրցույթը արդեն ավարտվել է բանակցությունների փուլում։ Այգեպար Բերթավան Պարզլիչ Այգեհովիթ Այ այսքան աշխատանք է կատարվել 3 տարվա ընթացքում։ Միայն ճանապարհաշինության մասին է խոսքը։ Քանի որ այսօր խոսք գնաց ասֆալտապատումից ու ճանապարհաշինությունից, ես ճիշտ համարեցի, որ դրա մասին խոսեմ։ Այժմ խոսքը ուզում եմ հանձնել Տավուշի նահանգի մարզպետ բարձր տեխնոլոգիական նախարարության նախարար պարոն Հայկ Չոբանյանին։ Սիրելի տավուշիներ, Սիրելի ջևանցիներ, անցած 3 տարիների ընթացքում մենք ուսուսի տված իսկապես թև-թևի փոխել ենք մեր երկիրը, զարգացրել ենք երկիրը, վերացրել ենք թալանը, անտարը թալանելու փոխարեն հոգենք տանում անտարի համար։ Եվ այս անիվը, այս մեծ ու կարևոր անիվը որով որ մենք երկիրը պիտի տանենք ուրիշ մակարդակի իրավունք չունիք անգառնի։ Եվ այդ անիվը մեր կարիքը ունի, որเปզի մենք հրենք եւ գնանք առաջ։ Իհեճուկս բոլոր բամբասանքների իհեճուկս բոլոր քննադատությունների պիտի ասեմ, որ այո, մենք ամեն ինչ չենք հասցրել անել, բայց մենք բազմապատկել ենք մենք բազմապատկել ենք մեր տնտեսական արդյունքները մենք բազմապատկել ենք մեր կապիտալ ծախսերը դուք լսեցիք միայն ճանապարհ շինության Ավելի մեջ ցանապարհաշանական ծրագրեր կան թե նախորդ ամբողջ շրջանում։ Մենք հսկայական աշխատանքներ են կատարել գյուղերում ջրամատակարարման համակարգի հետ կապված։ Գիտեք, կլիմայական փոփոխությունները ելել են նրան, որ իջել է ջրի ակարդակը, եւ մենք պարտավոր ենք այդ աշխատանքները իրականացնել։ Չթանանված ժողովրդի չգողացած գումարները ուղvel են ժողովրդի բարեկեցությանը։ Մենք իսկապես ջանք չենք խնայել։ Եվ ամեն ինչ արել ենք, որเปզի առավելագույն արդյունք լինի այն ջանքերի մեջ, որին լծված եք եղել նաև դուք եւ ձեր աշխատանքով եւ ձեր տանջանքով եւ նեղությամբ, որով դա արել ենք ձեզ հետ միասին։ Միայն վերջին 3 տարիների ընթացքում սուվեցոն ծրագրերը açել են 5-ից ավելի անգամ։ Եթե 2018-ին դա եղել է շուրջ 1 միլիարդ դրամ, 2021 թվականին մենք ներկայացել ենք շուրջ 6 միլիարդ դրամի սուբվենսիոն ծրագիր՝ Տավուշում իրականացվելիք։ Եվ առաջիկա 1-2 տարիների ընթացքում դրանք իրականություն կդառնան մեծ փոփոխություններով, որ մենք մեր միջավայրում, մեր առողջայում կտեսնենք։ Սիրելի ժողովուրդ, ինձ համար մեծ պատիվ է եղել 2 տարի ծառայել հաշոր ժողովրդի եւ ղեգատեսիլ տավուշին եւ ես համոզված եմ որ այն ջանքը եւ ես համոզված եմ որ այն ջանքը այն ոգևորությունը եւ այն մեծ եւ ջերմսերը որ եղել է եւ կա մեր միջև պիտի օգնի մեզ եւ աս կարևոր հաղթանակ տանելու հունիս 20-ն։ Իգորս եւ հաղթանակ բոլորիս։ Շնորհակալություն։ Սիրելի Տավուշ, այժմ ժամանակն է, որ ես խոսք կհանձնեմ Հայաստանի հարաբեդության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Սիրելի Ջևան, սիրելի Տավուշիներ, Հայաստանի հայրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորիդ։ Մենք այսօր հերթական հաղթական օրն ենք անցկացնում այս անգամ Տավուշի մարզում։ Այս կարոզար շավի ընդացքում հայստանի հրաապարակները նորից լծվում են հայստանի քաղաքացին նորից մեկտեղվում է եւ հայստանի քաղաքացիական ուժը կենտրոնանում է հունիսի 20-ին վճռական որոշմամբ Հայաստանում քաղաքացիական իշխանությունը վերահաստատելու համար։ Եվ այսօր ինչպես ինչպես ամեն օր ես շատ բարձր եմ գնահատում հետեւյալը։ 2018-ին դրանից առաջ, դրանից հետո մենք էինք ծուխ տալիս Հայաստանի հarapեդության քաղաքացուն այսօր քաղաքացի ժողովուրդն է մեզ ցուղ տալիս։ Եվ դա չափազանց կարևոր է։ Այսօր այ գեհովիտում ես լսել եմ խոսքեր մի պատշաճ տարիքով մի տղամարդուց, որի անունը Չասրել Իմանան, որովհետև խոսքը շատ հուզիչ էր։ Նա ինձ ասաց հետևյալը։ Նա ասաց, ես քեզ ուզում եմ Շնորհակալություն եմ որ դու ես ընդացքում հանուն Հայաստանի տարել ես բոլոր վիրավորանքները եւ ցույց ես տվել որ Հայաստանում այդքան զոհերից հետո մի կաթիլ արյուն թափվի։ Այս խոսքերը իսկապես տպավորվել են եւ շատ մեծ ուժ են տվե։ Եվ այո, այս հանգրվանը որին մենք հասել ենք այսօր Լավատեսության հաղթանակ է։ Որովհետև թվում է, թե նոեմբերի 9-ից հետո Հայաստանի պետությունը, Հայաստանի ինքնիշխանությունը, անկախությունը, քաղաքացիությունը պիտի փլուզվի։ Բայց մենք միասին կարող ենք այդ դաշնամփորձությունից հետո կանգնած մնալ ոթքի վրա։ Եվ այսօր մենք բարձր եւ հպարտ ասում ենք. այո, Հայաստանի ժողովուրդը կանգուն է։ Հայաստանի քաղաքացին կանգուն է, Հայաստանի հարավպետությունը վճռական է եւ Հայաստանի հարավպետությունում կապակա եւ մենք եւ մենք դա միասին պիտի ապացուցենք հունիսի 20-ին։ Մեզավոր ենք մենք արդյոք ծատերազմի մեկնարկի համար։ Այո, մենք մեզավոր ենք ծատերազմի մեկնարկի համար որովհետեւ պատերազմը մեկնարկեց այն ժամանակ երբ Ադրբեջանը որը արդեն 20 տարի 15-20 տարի հայտարարում է որ ռազմական ճանապարով չլուծի Ղարաբաղի հարցը ռազմական ճանապարով լուծելու է աշմասին նասում էր 2005 թվին 8 թվին 10-ը թվին, 13-ը 10 թվին, բայց պատերազմը սկսեց 2020 թվականին։ Ինչու է այն ժամանակ հայտարարում եւ չեր սկսում մի պարսպատճարով։ Նա տեսնում էր, որ ունի ժամանակ սпасելու եւ ընդհակառակը։ Ինչքան սпасի, Հայաստան այնքան կթուլանա, Ադրբեջան այնքան կուժեղանա։ Նա պատերազմը սկսեց այն պահին, Երբ հասկացավ, որ ievs մի քանի տարի սпасելով նայլևս չի կարող հասնել ցանկալի արդյունքին, որովհետև եթե այս տարべるությունն ախտինի, Հայաստանը ցուլանում էր, Ադրբեջանը ուժեղանում 2018 թվականից հետո Հայաստանը մեծ տեմպերով զարգանում է։ 2019 թվականին Մենք աննախադեպ տարի ենք ունեցել Հայաստանի հարաբերությունում։ Հայաստանը եվրասիական տարածաշրջանում դրանցել է ամենամեծ տնտեսական աճը։ 2019 թվականի արդյունքներով մենք 1 միլիարդ դոլարով ավելացրել ենք Հայաստանի պետական բյուջեի եկամուտները։ Մենք 2019 թվականին 1 միլիոն 200.000 մարդու կամ աշխատավարձ կամ թոշակ կամ նպաստ բարձրացրել ենք։ 2019 թվականին եւ 20 թվականին Հայաստանում կառուցվել են տասնյակ 100 կիլոմետրերով ճանապարհներ, որ տարիներով, տասնյակ տարիներով, 30-40 տարի չվերանորոգվել։ Այսօր խոսվեց Մայիսի 28-ի փողոցի մասին։ Վերջին անգամ երբ որ Մայիսի 28-ի փողոցը նորոգվել, ես 5-րդ կամ 7-րդ դասարանում եմ եղել։ Այսօր մայիսի 28-ի փողոցը վերանորոգվել է եւ Մետաղորսների թաղամաս տանող ճանապարհը ես հիշում եմ մենք Մետաղորսների թաղամասում բնակարան ենք ստացել եւ քայլելով գնում ենք եւ այդ ջրափոսերը այդտեղ գոյություն ունեցել 1989 թվականից եւ 2021 թվականին Եր 80 եւ ավելի տարիների մեջ առաջին անգամ կամ եթե ճանապարհի նորմալ վիճակը հաշվի առնենք, երևի 40-45 տարվա մեջ առաջին անգամ մենք կունենանք Իջևանի ամբողջ Իջևանը հামারիա երկայնքով հատող փողոցը բարձր կարգի ճանապարհ։ Բայց ես ելի ուզում եմ ասել, որ մենք դ, այո, կառուցել ենք Հարյուրավոր դպրոցներ եւ մանկապարտեզներ, մենք կառուցելու ենք հարյուրավոր դպրոցներ եւ մանկապարտեզներ, բայց մենք դա չեն կարել, քվեի համար եւ չեն կանոն քվեի համար, մենք դա անում ենք մարդու համար։ Մենք դա անում ենք քաղաքացու համար, մենք դա անում ենք ձեզ համար։ Որովհետեւ մենք ուզում ենք, ես ասել եմ, մենք ուզում ենք, որ մեր քաղաքացին, Լիլիան քաղ, եւ մենք այսօր լինելով իշխանություն Մենք ունենք այդքան ուժ կանգնելու ձեր առաջ, ասելու որ մենք պատրաստ ենք մեր ջանքերը ներդնել Հայաստանի ապագայի գործում, բայց ելի ասում ենք որոշումը ձերն է։ Եթե դուք որոշեք որ մենք պետք է հեռանանք, մենք կհեռանանք։ Եթե դուք որոշեք որ մենք պետք է մնանք, մենք կմնանք։ Բայց մենք կարծում ենք որ հունիսի 20-ին Մեր գնալու եւ մնալու խնդիրը չէ։ Հունիսի 20-ին ձեր մնալու կամ գնալու խնդիրն է։ Եվ ես իհսում եմ, որ Հայաստանի քայքացին որոշի, որ ինքը մնալու է, որ ինքը շնացնելու է, որ ինքը ապրելու է, որ ինքը հաղթելու է։ Եվ հունիսի 20-ին այդ հghtանակի առաջին քարը պիտի դրվի։ Այսօր մեզ մեղադրում են ամեն ինչի մեջ։ Բայց մենք Հայաստանը եւ Ղարաբաղի արցի բանակցային գործընթացը ստացել ենք մի վիճակում, երբ դեռ շատ նման է մի օրգանիզմի, որը երկար տարիներ կաթիլ-կաթիլ ถุนավորվել է, կաթիլ-կաթիլ ถุนավորվել է։ հույցվել է ถุนավորվել է եւ ի վերջո հայտնվել է մահամերծ վիճակում հայտնվել է մեր գրքում եւ մի հիմա մեզ ասում եմ տեսեք մենք বেরիցինք հասցրեցինք Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի մասին այո եթե կուզեք նայե մեր զինված ուժերի մասին է বেরեցինք հասցրեցինք բայց ահա նրանց գրքում տեր ունեցավ աղետ այդ օրգանիզմի հետ։ Ինչ-իս ինչպիսի վիճակում ենք մենք ստացել Ղարաբաղի հարցը։ Ստացել ենք մի վիճակում, երբ որ Ղարաբաղը դուրս է գցվել, դուրս է մղված եղել բանակցային գործընթացից։ Երբ որ Հայաստանը Եվրոպայում անվտանգության Ստամբուլյան խարտիայով ճանաչել է Ղարաբաղի հարցի կարգավորման այն եղանակը, որը պիտի տեղavorvի տարածքային ամբողջականության կազմում Ադրբեջանի։ Ստացել ենք մի վիճակում, երբոր Մեղրին, Ղազախը, Ղազախի շրջանները, Շուշին առանձնացված Լեռնային Ղարաբաղից եւ դրված Լաչինի եւ իրենց ասածով օկուպացված տարածքների շարքում ստացել ենք մի վիճակում Երբորս Սերսար Սարգսյանը ինքը հartzazrutyche տալից խոստովանել, խոստովանելով, որ Հայաստանն ասում էր 7 շրջանները վերադարձում եմ քեզ Ադրբեջան, իսկ Ադրբեջանը ասում էր ոչ։ Եվ հիմա էլ մի ձայնագրություն են հրապարակել, որը իհերピտի դառնար կոմպրոմատ ինվրա։ Բայց հարային արձականքը ուղի հակարակներ։ Սա նշանակում է երկու բան՝ Էդմարթիկ, որ մեզ մեղադրում են, թե մենք լավ չենք հասկացել Ղարաբաղի հարցի էությունը կամ բանակցային գործընթացի բովանդակությունը։ Այդ իրենք չեն հասկացել, որովհետև նրանք հույս ունեին, որ այդ զանակրությունը կհարաբարակեն եւ հայ հանրությունը պայթեց։ Կպայթի։ Բայց նրանք այդ զանակրությունը հարաբարակեց եւ հայ հանրության նախատինքը պայթեց հենց իրենց գլխին։ Եվ ես որ այո, մենք բարդ Մարտահրավետների առաջ ենք կանգնած։ Եվ մենք կանգնած ենք մեր պետականությունը, մեր երկիրը նորովի կառուցելու հրամայականի առաջ։ Մենք պետք է նորովի կառուցենք մեր անվտանգությունը։ Մենք պետք է նորովի կառուցենք մեր բանակը, մեր պետք է նորովի կառուցենք մեր ամեն փողոցը, դպրոցը, մանկապարտեզը, մենք պետք է նորովի կառուցենք մեր հարային հարաբերությունները, եւ սա է ճանապարհը ճկնաժամ հաղթարելու։ Եվ այո, մենք մեղավոր ենք նաեւ ինչ որտեղ, որովհետեւ ես հիմա հետ այս նայելով հասկանում եմ, որ հեղափոխությունը այնու ամենայնիվ այն ուշացած ու ու է։ Եվ ինչ որ առումով ինձ մեღավոր եմ zgում, որովհետև շատեր են ինձ ասում են, որ ես կարող եի հեղափոխություն կազմակերպել 2008 թվականին։ 2013 թվականի նախագահական ընտրություններում շատեր ինձ հորդորում էին առաջադրվել որպես տեխնացու։ Այդ ժամանակ ես դա չարեցի։ Եվ հիմա մտածում եմ, որ գուցե իսկապես դա իմ ամենամեծ մեղքն է որ հեղափոխությունը տեղի ունեցավ 2018 եւ ոչ թե 2008 կամ 2013 թվականին։ Բայց այն ու ամենայնինիվ այսօր մենք պետք է արձանագրենք, որ այս ցաներ փորձությունների միջով անցնելով մեր երկիրը եւ մեր ժողովուրդը չհուսահատվի, չկոտրվի, չկործնի հավատը։ Եվ վստահությունը սեփական ապագայի նկատմամբ։ Եվ այս հրափարակը այսօր այդ վստահությունն է ներշնչում։ Եվ մենք ինչքանածսի նախորդ մեր հեղափոխությունը ոշացել է, մեր այս նոր հեղափոխությունը չպիտի հետաձգենք ոչ մի վարքյան։ Այո, ժողովրդից ստացած ողբաթե մանդատով մենք պետք է Հայաստանում հաստատենք իրավունքի եւ օրենքի դիկտատուրա Եթե պետք է երկրի ողնաշարը, երկրի օրգանիզմը կառուցենք երկաթի հենքի վրա, փողպատե ողնաշարով, փողպատե ձերքերով, երկրում իրականացնելով փողպատե բաց ճշգրիտ կառավարում։ Եվ դրա համար այո, մենք ակնկալում ենք Նորվին և նորացված մանդատ մեր ժողովրդից։ Եվ հույս այտնում, որ հունիսի 20-ին կգնա կենտրական տեղամասը Արժանագրելու որ Հայաստանի Հանրապետությունում ապագակա Հայաստանի Հանրապետությունում կա ապագա եւ ուրեմն ապագակա ապագա, ապագակա ապագակա ծիրում եմ բոլորիդ հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարվում եմ բոլորիդ առաջ եւ առաջարկում եմ ինձ վերջին օրերի ավանդույթով այս հզոր հարավակը վերaphոխել հզոր երթի իջևանի կենտրոնական փողոցներով շնորհակալ